Արայնի եթերում առաջին լրատվական հիմնական թողարկումն է, բարի երեկո, առաջարկում եմ նախ մի քանի տողով ծանոթանալ մեր լրազամբյուղին։ Տասնյակ երկրպագուներ Զվարթնոց օդակայանում երկերաշտությամբ ու բարձր տրամադրությամբ են դիմավորել Լոնդոն 2012-ի հայաստանցի մեդալակիրներին։ Սիրիայում գտնվող ՄԱԿ-ի առաքելության միջազգային դիտորդների հյուրանոցի մոտ ռումբ է պայթել մեկ ուրիշը Հալեպի ամենակենտրոնական թաղամասում։ Փոքր հասակում ընտանիքի հետ Միացյալ Նահանգների ապօրինի ներգաղթած անձինք այսուհետև կարող են այդ երկում մնալ օրինական ձևով, ուժի մեջը մտել երազանքի ակտը։ Հայ խաղաղապահները կվերապատրաստեն Գերմանիայում 116 հոգանոց բրիգադը կմասնակցի Կոսովոյի ուժեր ծրագրի շրջանակում կայանալիք բազմազգ զորավարժությանը։ Թուրք-քրդական զինյալ հակամարտությունը 28 տարեկան է, ավելի քան 30,000 զոհերով։ Հակարիում բախումներ են տեղի ունեցել քուրդ ցուցարարների և թուրք ոստիկանների միջև։ Եվ այսպես տասնյակ մարզասերներ 3 մինչև ուշ գիշեր անհամբեր սպասել են Լոնդոն, Երևան փոքրինչ ուշացումով կայացած չվերթին։ Հայրենիք վերադարձան Լոնդոնի օլիմպիական խաղերում Հայաստանի դրոշը պարզած հաղթանակած երյակն ու մեր պատվիրակության անդամները։ Փոխ-չեմպիոն Արսեն Ջուլֆալակյանին, բրոնզե մեդալակիրներ Հրբսիմե Խուրշուդյանին և Արթուր Ալեքսանյանին մեր հայրենակիցներ դիմավորել են ինչպես հերոսների երկերաշտությամբ, եռագույնով ու շնորհավորական պաստառներով։ Դափնեկիրների օլիմպիական հրավառությանը հետևել է նաև իմ գործընկեր Տիգրան Դանելյանը։ Չեմպիոնական դափնեպսակներ, դհոլ զուռնա և հարյուրավոր երկրպագուներ Զվարթնոց միջազգային օդանավակայանում սպասում են Լոնդոնի հայ օլիմպիականներին։ Ռիփսիմե, Արթուր և Արսեն 2012-ի մեր մեդալակիր օլիմպիականներին դիմավորում էին հարազատները, երկրպագուներն ու օդակայանի աշխատակիցները։ Թեվի վիրահատությունից հետո շատ վախենում է Ռիփսիմեի համար։ Միայն մի բանով եմ ուղարկել իրան օլիմպիադայի, մի ամպիտերն աստվածն է, ասել եմ և ուղարկել եմ, և իրոք, կար աստված, որ Ռիփսիմեն հաղթեց։ Հայաստանի օլիմպիական պատվիրակության ինքնաթիռ ուշացավ, բայց բոլորը մեկ մարդու պես սպասում էին տեսնելու ու ողջունելու մեր մեդալակիրներին։ Արսեն Ջուլֆալակյանի ուրախությանը չափ ու սահման չկա։ Մեր թիմի միակ արծաթե մեդալակիրը այսպիսի ընդունելության չէր սպասում։ Իշքան ասում էին, սպասում էինք, որ մեր հայրենակիցները գալու են ես ձեզ դիմավորեն, բայց ամեն դեպքում մինչև չտեսնես, չզգաս, չես գա, ինչ է, իրոք հուզմունքից չափ չկա, շատ երջանիկ եմ, շատ ուրախ եմ։ Ինչպես մարզիկներին, այնպես էլ բացատրություններին անհամբերությամբ սպասում էին բոլորը։ Մեր օլիմպիական թիմին իսկապես հավաքվում են ավելի շատ մեդալների և մեծ հաջողությունների, բայց բավարարվեցինք միայն 2 բրոնզե և 1 արծաթե մեդալներով, ընդհանուր հաշվարկում զբաղեցնելով 60-րդ տեղը։ Սեպտեմբերին դուք բոլոր հարցերի պատասխանները կստանաք։ Հրապարակային են լինելու բոլոր ֆեդերացիաների նախագահների և գլխավոր մարզիչ, ես հասկանում եմ ձեր հարցերը, շատ հասկանալի է, բոլոր ֆեդերացիաները, որոնք լավ են հանդես եկել, իրանց հաշվետություններին դուք շատ հանգիստ, բոլորը կարող եք գալ, ներկա գտնվել։ Ահա այսպես օդակայանից մինչև հայրենիք հասախ գյուղ ուղեկցում են մեդալակիր գեղեցկուհուն։ Ռիփսիմեին եկել էին ողջունելու ու շնորհավորելու բազմաթիվ հասախցիներ։ Տպավորությունները ասեմ բավականին մեծ էին։ Ես այսպեսի ապրումներ չեմ ունեցել դեռ իմ կյանքում, սա իմ համար ամենամեծ երջանկությունը եղել սպորտի ասպարեզում։ Հիմա արդեն Լոնդոն 2012-ը պատմություն է, մեր մարզիկները շարունակում են ուրախանալ իրենց հաջողություններով և առաջիկայում կսկսեն պատրաստվել արդեն նոր ձեռքբերումների։ Տիգրան Դանելյան, Հակոբ Թումանյան, Առաջին լրատվական։ Իսկ գյումրեցի քաղաքի մուտքի մոտ մեծ շուքով են դիմավորել հայ օլիմպիական Արթուր Ալեքսանյանին։ Արթուրի հարազատներով բարեկամները օլիմպիական ոսկու էին սպասում, բայց հմշի բրոնզն էլ մեծ նվաճում է, քանի որ օլիմպիական մայրաքաղաքում բարձրացավ հայկական եռագույնը։ Դոհոլ զուռնայով, դափնեպսակով, հրավառությամբ ու տոնական բացօթյա սեղանով իրենց սրտի խոսքն ու ուրախությունը նաև պարի լեզվով արտահայտելուց հետո Գյումրիի Վարդանանց հրապարակում պտույտներ կատարելով մեր հայրենակիցներն ուղեկցեցին Արթուր Ալեքսանյանին ուրախությունը տանը շարունակելու։ Երիտասարդ մարզիկն էլ խոստացավ անել հնարավորը, որպեսզի Ռիո դե Ժանեյրոյում կայանալիք 31-րդ ամառային օլիմպիական խաղերում բարձրանա ոչ միայն հայկական եռագույնը, այլ նաև հնչի Հայաստանի պետական օրհներ։
Ասեմ, որ այդ իրեն քաշային կարգում 25 տարեկանից փոքր մասնակից չկար, ինքն է միակ եղե եւ ամբողջ ըմբշամարդի, միայն ըմբշամարդի համար եմ ասում, սխալ չհասկանան, ըմբշամարդի մրցումներին մեդալակիրների մեջ ամենափոքրը ինքն է եղե։ Այս հաղթանակը մեր բոլորի հաղթանակն է, մեր հայ ժողովրդի հաղթանակն է, մեր համակարգացների հաղթանակն է։ Շատ ուրախ ենք, շատ հպարտ ենք։ Թող տարոցը լինի մյուս բոլոր մարզիկներին ու տա աստված հաջորդ օլիմպիական խաղերին մեր բրոնզը, մեր արծաթը դառնա ոսկի։ Ես խոստանամ արդեն Ռիոյում կփորձեմ ավելի շուտ անպայման ոսկե մեդալ նվաճել։ Իդեպ այսօր կեսգիշերն անց առաջին հարցազրույցի հյուրը օլիմպիական փոխ-չեմպիոն Արսեն Ջուլֆալակյանն է։ Միացյալ Նահանգների ռազմաօդային ուժերի ինքնաթիռով այսօր Գերմանիայի մեկնել Հայաստանի զինված ուժերի խաղաղապահ բրիգադի 116 հոգուց բաղկացած ստորաբաժանումը։ Հայ խաղաղապահները կմասնակցեն Կոսովոյի ուժեր ծրագրի շրջանակում օգոստոսի 16-ից սեպտեմբերի 4-ը կայանալիք բազմազգ զորավարժությանը։ Զորավարժությանը մասնակցելու են նաև Միացյալ Նահանգների, Բուլղարիայի, Ռումինիայի, Սլովենիայի և Ուկրաինայի զինված ուժերի ստորաբաժանումները։ Հայ խաղաղապահները պատասխանատու են լինելու պարեկային ծառայության իրականացման, անցակետերի անվտանգության, զանգվածային անկարգությունների, ամբոխների կառավարման ու պահակախմբերի ուղեկցման համար։ Կոսովոյում հայ-ամերիկյան համատեղ խաղաղապահ բրիգադի առաքելության վերաբերյալ կնքվել է փոխմբռնման հուշագիր Հայաստանի պաշտպանության նախարարության և Եվրոպայում Միացյալ Նահանգների ցամաքային ուժերի միջև։ Երևանն ու Մանիլան կխորացնեն երկկողմ գործակցությունը։ Պաշտոնական այցով Ֆիլիպիներում գտնվող արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը հանդիպել է այդ երկրի նախագահի հետ։ Բենիգնո Ակինոն կարևորել է դիվանագիտական հարաբերությունների 20-ամյակում երկկողմ հարաբերությունների նոր լիցք տալու Հայաստանի նախաձեռնությունը, հույս հայտնելով, որ Հայաստանի արտգործնախարարի առաջին այցը Ֆիլիպիններ նոր թափ կհաղորդի փոխգործակցությանը։ Ֆիլիպինցի պաշտոնակցի հետ հանդիպմանն էլ կողմերը քննարկել են փոխգործակցության նպատակով ձեռնարկվելի քայլերի ասիական, կովկասյան և մերձավոր արևելյան տարածաշրջանային զարգացումների վերաբերյալ հարցեր, ստորագրել փոխմբռնման հուշագիր։ Մեր արտգործնախարարը հանդիպել է նաև Մանիլայի քաղաքապետի հետ, Ալֆրեդո Լիմը նրան հանձնել է մայրաքաղաքի խորհրդանշական բանալին։ Սիրիայի մայրաքաղաքում այսօր որոտացել է հերթական պայթյունը հենց այն վայրում, որտեղ իջևանել է ՄԱԿ-ի դիտորդական առաքելությունը։ Զոհերի մասին տեղեկությունների իրարամերժն խոսվում է 3 վիրավորի մասին։ Պատասխանատվությունը ստանձնել են հակակառավարական ուժերը, իսկ Հալեպում որոտացել է 2 պայթյուն, մեկը կենտրոնական Բարոն փողոցի վրա գտնվող հանրահայտ կինո Օգարետի մոտ, մյուսը Կապրիի շրջանում։ Ուշքու պայթյունը Դամասկոսի կենտրոնում որոտացել է առավոտյան։ Առաջին տեղեկությունների համաձայն այնտեղի էր ունեցել Դամ Ռոզ հյուրանոցի մոտ, որտեղ ապրում են Սիրիայում գտնվող ՄԱԿ-ի դիտորդները։ Բայց ժամեր անց պարզ դարձավ, որ ահաբեկիչները ականապատ բենզատարը պայթեցրել էին ռազմական տեխնիկայի համար նախատեսված ավտոհրապարակում, որը հյուրանոցից այնքան էլ հեռու չէ։ Վիրավորվել է 3 մարդ։ Այլ աղբյուրների տվյալով նրանք զոհվել են։ Բոլոր դեպքերում միջազգային դիտորդներից ոչ ոք չի տուժել։ Միջադեպից հետո Սիրիայի փոխարտգործնախարարը եղել է պայթյունի վայրում, ապա հանդիպելով ՄԱԿ-ի առաքելության ներկայացուցիչների հետ վստահեցրել է, որ սիրիական իշխանությունը կանի հնարավորը դիտորդների անվտանգությունը երաշխավորելու համար։ Դիտորդներին պաշտպանելու գործը մեր հիմնական նպատակներից մեկն է, և հպարտ ենք, որ մինչև օրս նրանցից ոչ մեկը չի տուժել։ Սիրացի պաշտոնյան կոչ է արել ՄԱԿ-ին և անվտանգության խորհրդին սատար կանգնել Դամասկոսին ահաբեկիչների դեմ պայքարում։ Ահաբեկիչներ ասելով մեկ դադը նկատի ունեցին բաց խռովարարներին, որոնք իսկական պատերազմ են մղում իշխանության դեմ։ Այսօրվա պայթյունը ևս դրանց ձեռքի գործն է, դա խոստովանել են հենց իրենք, այսպես կոչված ազատ սիրիական բանակի զինյալները։ Նրանք հայտարարել են, թե ահաբեկչության նշանակետը կառավարական զորքերի հրամանատարներն էին, որոնք շենքում խորհրդակցություն էին անցկացնում։ Կառավարական բանակի և ապստամների միջև մարտերը չեն դադարում նաև Հալեպում և նրա մերձակայքում։ Լիբանանյան Ալ Ահբար թերթի տեղեկացմամբ բացահայտվել է ծովային ճանապարհով սիրիացի ապստամներին մաքսանենք զենք ուղարկելու ծրագիրը։ Ինչպես գրում է թերթը, զենքն ուղարկվում էր որպես նվեր լիբիացի ընկերներից սիրիացի ընդդիմադիրներին։ Մյուս կողմից, ըստ ՌԻԱ Նովոսիի, արաբական ծովում մարտական հերթապահություն իրականացնող ամերիկյան Enterprise ավիագիրը մտել է Պարսից ծոց։ Պենտագոնը, սակայն, այս տեղեկությունը դեռ չի հաստատել։ Լուսինե Կոշեցյան, Առաջին լրատվական։
Տնտեսական նշանակությամբ Սիրիայի երկրորդ խոշոր քաղաքում իրավիճակն այս օրերին շարունակում է մնալ լարված, հալեպում է կենտրոնացած Սիրիայության ամենահոտ զանգվածը։ Ինչպիսին է իրավիճակը Սիրիայի համայնքում եւ կոնկրետ հալեպում, կփորձենք պարզաբանումներ ստանալ Բերիոթեմի ազգային առաջնորդարանի մամուլի խոսնակ Ժիրայր Ռեյսյանից։ Պարոն Ռեյսյան, բարի երեկո, խնդրեմ ներկայացրեք հալեպի եւ առհասարակ Սիրիայության շրջանում տիրող իրավիճակը։ Հատկապես այս անցնող 15 օրերի ընթացքում թեփքերը չեն դադրած դագավին եւ ընտարումները կշարունակվին, բանակը ամեն ինչ կտապե հետապնդելու մտքի մատիրները, փարկաստու, որ հայ համայնքը մինչեւ օրս հավաքական նկատառելի մասնավոր վտանգներ ու չի ընդարկված եւ հայությունը դագավին իր զգուշությամբ իր ընդհանուր գացության արչև արդագաս միջակներ ու իր ստեղծած հանցնախումքերով կպորձե դերկանցնել իր համայնքին եւ իր գարույցներում։ Համայնքը առայժմ անվտանգ է, աստված մի արասի, որևէ անակնկալի բարակային բարձևով ազգային առաջնորդարանը մարմինները մեկ խոսքով քաղաքի ղեկավարությունը բարձն ու բացշաճը կդնորինեն, իհարկին նաև համագարկելով այդ հայրենի բադասոնադու գոմերում է։ Պապակելի է, որ տղտագիցներ չշահակորդեն երբեմն խուճաբի մատնված մարդոց դրամատրությունները քաղթիմը ուրվագանով և չխավարեն մեր հայրենագիցներ ու սրդերն ու մտքերը, երբեմն նույնիսկ դակնավի մատնելով շատեր, անգասկաց որ վերջի վերջո Սուրիա հայությունն ու Հալեպ հայությունը ինքն է դերը իր ճակատին եւ ըստ բարականերու գորոշե հարաճիկա օրերու ընթացքը։ Շնորհակալություն հեռախոսակապի մեջ էր Բերիոթեմի ազգային առաջնորդարանի մամուլի քարտուղար Ժիրայր Ռեյսյանը։ Սիրիայի երեխաների արդեն երկրորդ խումբն է ժամանել Հայաստան, Հանքավանի գեղատեսիլ բնությունն ու ճամբարներն այս օրերին կհյուրընկալեն նաև Սիրիայի երեխաների երրորդ խմբին։ Սփյուռքի նախարար Հրանտ Շակոբյանն այցելել է Հանքավանում հանգստացող երեխաներին, նախարարը զրուցել է նրանց հետ, ավելի մանրամասն ծանոթացել նրանց առօրյային։ Նախարարին ուղեկցել են նաև բարեգործ Հրայր Հովնանյան ու երջույթ Նեյեսայանը, որը հայրենասիրական երկրը վաշխուժացրել է ճամբարի մթնոլորտը։ Հանրապետության նախագահի բարձր հովանու ներքո իրականացվող այս ծրագրի շնորհիվ Սիրիայի 12-ից 16 տարեկան ավելի քան 450 երեխա այս տարի իրենց ամառային հանգիստն անցկացում են մայր հայրենիքում։ Հանքավանի ճամբարներում նրանց առօրյան կազմակերպվում է այնպես, որ երեխաները գոհ մնան ոչ միայն ճամբարային կյանքից, այլ նաև ամոռանալի ու ութանկի շողություններով վերադառնան հայրենիքից։ Նրանցից շատերն առաջին անգամ են Հայաստանում, սակայն արդեն հաստատ որոշել են, որ ամեն տարի անպայման ոտք են դնելու հայրենիքով։ Ես սիրեցի իմ հայրենիք առաջին անգամն է գալցելու մայրենիք, շատ շատ լավ է, ամեն հայրենիքը սիրեցի, շատ գոհ եմ, կփափակեմ նորին գալ միշտ, ամեն տարի։ Շատ ուրախ եմ, որ 450-ից ավելի երեխաներ կարողացան Հանքավանում իրենց հանգիստը կազմակերպել։ Առանձնակի շնորհակալություն եմ ուզում հայտնել Հրայր Հովնանյանին, Արա Աբրահամյանին, Պրոմեթև բանկին, Հայ բիզնես բանկին, որովհետև նրանք էլ օգտակար եղան օթանավների ֆինանսավորման կամ համաֆինանսավորման խնդիրները լուծելու համար։ Այլ թեմաների մասին Երևան-Ապարան եւ Սևան-Դիլիջան միջհանրապետական ճանապարհներ սեպտեմբերի վերջին շահագործման կանձնվեն արդեն վերանորոգված։ Սևան-Դիլիջան թունելից մինչև քաղաքի կենտրոն տանող շուրջ 13 կիլոմետր ճանապարհի վերանորոգման համար պետ բյուջեից հատկացվել ավելի քան 1 միլիարդ դրամ։ Տավուշի մարզում ընթացող ճանապարհաշինական աշխատանքներին ծանոթացել է տրանսպորտի նախարարը Գագիկ Բեգլարյանը, գոհ է աշխատանքի տեմպից ու որակից։ Գայանե Թամամյանն է պատմում։ Տրանսպորտի և կապի նախարար Գագիկ Բեգլարյանը առաջին ինքը հարցուղեց լրագրողներին Տավուշի մարզ առաջին աշխատանքային այցի առաջին կանգառում Դիլիջանում, ծանոթանալով միջպետական ճանապարհի 86-րդ հատվածում իրականացվող նորոգման ընթացքին, ջրահեռացման առումով դեռ քննարկվելիք և անելիք կար։ Մենք կանգնել ենք մի հատվածում, որը անորակ հիմք է
առաջացել։ Խնդրի վերջնական կարգավորման նպատակով ըստ նախարարի մի քանի օրով այս հատվածում կդադարեցվի աշխատանքը։ Սևան Դիլիջան թունելից միջև քաղաքի կենտրոն ձգվող 12 կիլոմետր 800 մետր ճանապարհի նորոգման համար հատկացվել է 1 միլիարդ 170 միլիոն դրամ։ Շինարարությունը համատեղ իրականացնում են Խաչհար ընկերության և Իջևանի ճանապարհաշինարարները։ 2003 թվականին Լինսի հիմնադրամի միջոցներով նորոգված ճանապարհը ինտենսիվ երթևեկությունը և լեռնային բարդ ռելիեֆը դարձրել են դժվարանցանելի։ Ազգային ժողովի ընտրություններից առաջ բնակիչների հետ հանդիպմանը Հանրապետության նախագահի խոստումն է։ Սևան Դիլիջանը և Երևան Աբարան ճանապարհները այս տարվա ծրագրում չկային։ Էլի նախագահի հանձնարարությամբ մեր պետական բյուջեի տնտեսումների հաշվին սկսվել են այդ երկու կարևոր ճանապարհների հիմնանորոգումը։ Եղանակը ևս օգնում է աշխատանքը նախատեսված ժամկետից շուտ ավարտին հասցնելուն։ Որակից և աշխատանքներից այսօր շատ գոհ եմ։ Ժամանակի առումով նրանք խոստացել են, որպեսզի հոկտեմբերի վերջի փոխարեն աշխատանքները ավարտեն սեպտեմբերի վերջին։ Դուք գիտեք, ճանապարհային շինարարության մեջ շատ կարևոր դեր է կատարում եղանակները։ Ավտոմեքենաների երթևեկին պատրաստ է մեկ այլ կարևոր տեղամաս։ Անցյալ տարվա հոկտեմբերի մարդկային զոհերով ուղեկցված սողանքից ավերված Վանաձոր Վրաստանի սահման միջպետական ճանապարհի 400 մետր հատվածը ոչ միայն ամբողջովին վերականգնվել է, այլև հուսալիորեն պաշտպանված է։ 3 մետր բարձրությամբ, մոտ 9 մետր ներքևից լայնությամբ հողային պատնեշ ենք ստեղծել, որ ցանկացած շարժվող քար կարողանանք դրա հետևի մասում որսանք և ճանապարհ երթևեկությանը չխանգարենք, ոչ մի վտանգ չի սպասվում և չի սպասվելու։ Պետբյուջեի տնտեսման հաշվին հսկայածավալ աշխատանք է կատարվել։ Երկու ամսում մաքրվել է 245,000 խորանարդ մետր հողազանգված, կառուցվել 2,920 քառակուսի մետր ճանապարհային պատվածք։ Այժմ աղետի մասին հուշում է միայն զոհերի հիշատակին կանգնեցված հուշաքարը, որը փլվածքի բերած քարաբեկորից է։ Նախարարը կարևորանելիքներից համարեց նաև աղետների հնարավոր կանխարգելումը։ Իր այցը Գագիկ Բեկլարյանը եզրափակեց ապարան։